Օրաթերություն, հազվագյուտ բարդություն, որը տեղի է ունենում, երբ բեղմնավորման գործընթացում ինչ-որ բան սխալ է ընթանում եւ արդյունքում պլասենցիան կամ պտուղը ճիշտ չեն զարգանում։ Մոլար հղիության ընթացքում ձուն չի պարունակում մայրական քրոմոսոմներ, միայն հայրական քրոմոսոմներ, ինչը ըստ էության նշանակում է, որ պտուղ կամ ամնիոտիկ բարք չկա։ Առաջին ախտանշանները սովորաբար հայտնվում են առաջին եռամսակում եւ նման են դասական հղիության ախտանշաններին՝ սրտխառնոց, փսխում։ Ինչ ճակատագրական հետևան կարող է ունենալ կնոջ հետագա պտղաբերության վրա ճիշտ բուժումից հրաժարվելը։ Այս եւ մոլար հղիության ախտորոշման բուժման մեթոդների մասին զրուցել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի բժիշկ գինեկոլոգ բժշկական գիտությունների տեխնացու Գանե Մկոյանի հետ։ Մոլար հղիությունը դա տրոֆոբլաստիկ խնդիր է, որը զարգանում է հղիության իսկ հետ։ Այսինքն, տեղի է ունենում պտղաձվի բեղմնավորում այն սպերմատոզոիդով, որը որ չունի կորից, այսինքն գենետիկ դեֆեկտով սերմնաբջիջ է, սպերմատոզոիդ է, որ բերում է հղիության պտղաձվի զարգացմանը։ Պտղաձուն իհարկե ընկալվում է արգանդի խորոչում, սակայն նորմալ հղիություն զարգանալու փոխարեն տեղի ունենում նրա տրոֆոբլաստիկ փոփոխություններ կապված նրա խորյոնի, այսինքն ընկերքի հետ։ Խորյոնի թավիկները վերենացվում հեղուկով լի ձևափոխված կիստոս փոփոխություններ են տեղի ունենում, եւ երբ որ մենք նայում ենք ուլտրաձայնային հետազոտություն ենք կատարում, շատ ժամանակ ունենք նման համեմատություն, ասում ենք խաղողի ողկույսների նման։ Այսինքն հղիության առաջին շրջանում էի հայտ գալիս, իսկ լինում են դեպքեր, երբ հղիությունը զարգանում է եւ արդեն ուշ շրջանում էի հայտ գալիս։ Ոչ, որովհետեւ մենք ունենք իհարկե դասակարգում մասնակի եւ լրիվ կամ ամբողջական բշտիկային զանգված, ինքը եւ մոլար հղիությունը դա բշտիկային զանգված է կամ բուզերնի զանգուստա, նույն բանն է։ Եվ ունենք մասնակի եւ ամբողջական։ Ամբողջական մոլար հղիության ժամանակ ընդհանրապես պտուղ, պտղաձու գրեթե չի լինում, կամ հնարավոր է պտղաձվի մնացորդներ մենք վիզուալիզացնենք ուլտրաձայնային հետազոտության ժամանակ, իսկ մասնակի ժամանակ լինում է պտղաձու, բայց չզարգացող պտուղ։ Մասնակի մոլար հղիությունը հնարավոր է զարգանալ նաեւ երբ որ տեղի ունենում ձվաբջիջի բեղմնավորումը մեկ դեֆեկտավոր եւ մեկ ոչ դեֆեկտավոր դեֆեկտավոր սպերմատոզոիդների միջոցով, այն որը ոչ դեֆեկտավոր է ինքը զարգացնում է պտղաձու, հնարավոր է փոքր նաև պտուղ, բայց իհարկե դա նորմալ ընթացք եւ նորմալ հղիության զարգացում տեղի չունենում։ Կարգ սովորաբար դիագնոզվում է, ախտորոշվում է շատ վաղ ժամանակում, հենց առաջին սոնոգրաֆիկ հետազոտության ժամանակ։ Այսինքն հետևանքը միևնույն է պտղից ազատվելն է։ Միանշանակ բուժումը դա միանշանակ վիրահատական միջամտություն է, կատարվում է արգանդի խորոչի գյուրետաշ, հղիությունը անպայման հեռացվում է, որովհետև մոլար հղիությունն նաև ունի այսպիսի բարդություն, որ կարող է ընկերքը ներաճել արգանդի պատի մեջ։ Դա արդեն շատ անցանկալի բարդություն է, որի ժամանակ ընդհուպ կարող է մինչև գիստերեկտոմիա, այս արգանդի հեռացում կանգնել հարցը, արգանդի հեռացման հարց կանգնել տվյալ կնոջ համար, բայց դա քիչ դեպքերում է հանդիպում, հիմնականում կատարվում է արգանդի գյուրետաշ, հեռացվում է պտղաձուն, հյուսվածքաբանական հետագա քննություններն է կատարվում եւ գինը մնում է դիսպանսեր հսկողության տակ գինեկոլոգի, որովհետեւ պիրիոդիսկի պետք է հանձնել բետա-ՀԳՉ հորմոն, որը որ որոշում է մեր տվյալ խնդրի հետ նահանջի պատկերը իրական ներկայացնում է։ 6 ամսից մինչև 12 ամիս, մինչև 1 տարի կինը մնում է հսկողության տակ, պարբերաբար հանձնելով բետա-ՀԳՉ անալիզ, որը որ մեզ ասում են հիվանդությունը նահանջում է թե ոչ։ Իսկ ունի ժառանգական բնույթ։ Ոչ, իհարկե ոչ, շատ կանայք իրենց մեղադրում են, որ պետք է գնալ հետազոտվել, ինչ-որ բաներ անել, որ չկանգնել նման խնդրի առաջ, իսկ ցանկանայի ասել, որ սիրելի կանայք, դա ձեր մեղավորությունը չի, դա խնդիր է, որը մինչև հիմա իհարկե գիտությունը չի ապացուցել եւ չի հիմնավորել, ինչի պատճառով է դա լինում։
մենք գիտենք նրա հետևանքները, բայց դա է որևիցե ձև կանխել, պրոֆիլակտիկայով դրա զբաղվել, ինչ-որ հետազոտություններ անցնել, որը որ մեզ հուշի, որ հնարավոր է նման բարդություն, ոչ, մենք գրեթե միշտ մենք կանգնում ենք փաստի առաջ։ Այսինքն ինքը որպես այդպես մոլար հեղությունը ախտորոշվում է ուլտրաձայնային հետազոտության արդյունքում, այլ ախտանիշներ որպես այդպես չունի։ Ախտանիշները իրենք համարժեք են հղության ախտանիշների հետ։ Նույն գանգատները, ինչ որ հղիկին ունենում է սկզբնական շրջանում իր հղության, նույն գանգատներն են։ Սրտխառնոց, ցիկլի բացակայություն, առանձնապես չի տարբերվում, չէ, ուղղակի մի բան ցանկանային նշել, որ մոլար հղության ժամանակ բետա-ՀԳՉ հորմոնը ինքը բարձանում է շատ ավելի արագ, քան նորմալ հղության ժամանակ, որովհետև բնականաբար ընկերքը ինքը հիպերտրոֆիկ է եւ ավելի արագ է աճում, փոփոխություն է ենթարկում դատարանի պայմաններում։ Այ հնարավոր է մեկ անգամ նորմալ հղություն տանել, իսկ երկրորդ հղության դեպքում հանդիպենք մոլար հղության հետ։ Բնականաբար հնարավոր է եւ առաջի հղությունը հնարավոր է լինել մոլար հղություն, հետագայում էլի ունենալ նորմալ հղություններ, նորմալ ծնդաբերել, դա այդպես չի, որ եթե դուք մեկ անգամ ձեզ մոտ զարգացել է նման խնդիր, պաթոլոգիա, պարտադիր պետք է կրկնվի կամ խուսափել, չէ, ուղղակի պետք է ճիշտ ընթացքը վարել եւ մնալ գինեկոլոգի հսկողության տակ, չլսել հարևաններին, հարևաններին հարցերին, մենք մի քիչ ու մենք մեր մենտալիտետը, այլ ավելի գրագետ այդ ամեն ինչին մոտենալ, որտեղ ինքը կարող է լուրջ բարդությունների բերել հետագայում։ Իսկ ինչի հետ է կապված, էլի նորից ոչ մեկ չի կարող ձեզ այդ հարցին պատասխանել։ Այո, կարող է գինը նորմալ ծնտաբերել, հետագա հղություն ունենալ մոլար հղություն։ Շատ լավ, բժշկուհի դուք նշեցիք, որ բուժումը 6-ից 12 ամիս պետք է ամեն դեպքում գինեկոլոգի հսկողության տակ լինի։ Այո, հսկողություն։ Ինչ բուժում է ենթադրում մոլար հղությունը։ Մենք նայում ենք այդ ամիսներ մեզ նրա համար են, որպեսզի հասկանանք առաջի հերթին մենք ունենք ներաճ, զարգանում է ընկերքի ձևավորման խնդիրը, որովհետև եթե բետա-ՀԳՉ-ն չի ճնշվում եւ մենք նայում ենք, տեսնում ենք, որ այդ հորմոնը բարձրանում է, նշանակում է, որ տեղի ունեցել է ինվազիա, այսինքն խորյոնի ներաճ դեպի արգանդի խորոջ։ Եղել են դեպքեր, որ ընդհոփ մինչև քիմիոթերապիա առաջարկվել է գնոջը, որպեսզի ճնշել մոլար հղությունը։ Իսկ մոլար հղության դեպքում, հա, ինչպես որ ազատվում ենք մոլար հղությունից, այդ դեպքում հնարավոր է, որ այլևս գինը չկարողանա հղիանալ այդ վիրահատական միջամտության արդյունքում, հաշվի առնելով, որ մշտապես ներողություն եմ խնդրում, որ առհասարակ կատարածված տեսակետ, որ առաջին հղության ընդհատումը կամ վիժումը հետագայում կարող է կնոջ համար ճակատագրական լինել։ Իհարկե դուք ճիշտ եք, որովհետև նախ եւ կուզեի նշել, դա ոչ թե միայն մոլար հղության հետ կապված բարդություն է, այլ առաջի հղությունը ընդհատելու հնարավոր բարդությունն է։ Առաջի լինի, թե վերջի լինի, թե երրորդ լինի, դա այդքան էական չի։ Ամեն հղություն ընդհատելը դա հնարավոր ունի իր բարդությունը, նույնպես եւ մոլար հղությունը բնականաբար ընդհատելուց հետո հնարավոր է զարգանա այնպիսի բարդություն, որը որբերի հետագան չբերություն է, երկրորդային չբերություն։ Իսկ բժշկուհի հնարավոր է, որ միջև, հա, հղիանալը, այսինքն այդ ախտանիշը որպես այդպիսին զարգանում է բուն հղության ընթացքում, ճիշտ հասկացա, մինչ հղիանալը հնարավոր չէ կանխորոշ։ Ոչ, իհարկե, ինչ որ ձև իրեն ախտորոշել կամ հաշվարկել հնարավորությունը կնոջ մոտ հնարավոր է զարգանալ, թե չէ, ոչ, հնարավոր չի։ Չունենք այդպիսի հետազոտություններ, որը որ մենք կկարողանանք անել, որպիսի կնոջը կանխարգել ենք նման հղության զարգացումից։ Դա բնությունը որոշում է, այնպես բեռնավորվում է ձվաբջիջ այնպիսի սպերմատոզոիդով, որը որ չունի գենետիկ կոդ։ Իսկ Հայաստանում ձեր պրակտիկայի ընթացքում հաճախ եք հանդիպում նմանատիպ հղությունների։ Հաճախ ոչ, բայց իհարկե հանդիպել եմ, ունեցել ենք դեպքեր, բարեբախտաբար երկուսն էլ իմ հիշողության մեջ, երկուսն են տպավորվել, որովհետև հենց այդ երկուսն էին, որ առաջի հղությունն էր հենց արգացել որպես մոլար հղություն, եւ երկուսն էլ բարեբախտաբար հիմա ունեն բալիկներ։ Կան հիվանդություններ գինեկոլոգիական, որոնք կարող են նպաստել մոլար հղության զարգացմանը։ Ոչ։ Չկան։ Ոչ։
Շատ լավ։ Եվ վերջում բժշկուհի ձեր պացիենտներին, մեր հետևորդներին որպես գինեկոլոգ ինչ խորհուրդ կտաք, ինչպես կարողանալ հնարավորինս զերծ մնալ գինեկոլոգիական խնդիրներից մեր կանանց աղջիկներին։ Իհարկե, ամեն անգամ ես ձեր հյուրը լինելով դա կրկնում եմ վերջաբան որպես սիրելի կանայք, սիրեք ձեզ, հաճախեք ձեր գինեկոլոգին, մի հետաձգեք, եթե ունեք գանգատներ, դիմեք մասնագետի, պետք չի դիմել ծանոթ բարեկամ հարազատներին, բնականաբար բոլորն էլ ցավում են ձեր համար, բայց չեն կարող գրագետ մոտեցում ցույց տալ, պետք է հաճախել գինեկոլոգի, անել ճիշտ ցուցումները, եւ ամեն ինչ կլինի լավ, եղեք առողջ։